Արի։ Արի, էսկո, արի, արագ, ուր են պստլոնները, սիրում, ջան, տեսնեմ, ոնց եք, հիսով կերոք, երկդի այսօր մշակին, չորացել է արդեն, լավ, հիմա, տեսնեմ ուր են են, դակեր, Որցուկ այնտեղ էր քոնը, այստեղ ես ուզում, լավ քեզ էլ տամ, եկեք, ուզեցի լունդիկի դունչի տակ լևոմիկոլ անեմ, մի հիստերիկա դրեց, փախավ, դե լավ եկեք, ձեր կերն ու ջուրն էստեղը, չեմ գալիս, ինչի եք այդքան վախեցած դմբոն էր, եկեք, անցեք ձեզ փակ տեղն էին պահել, որ չվի, եկեք, հիմա ձեզ համար էստեղ այս պաշտետով չորը պատրաստեմ, պատրաստեմ ձագերին մսային տամ, սա էլ ձեր կերակուրն է սիրուններս հեսա, եկեք ստեղ, եկեք մոտեցեք բոլորով կերեք, հանգիստ կերեք, հանգիստ առանց իրար հետ կռիվ տալու կերեք, վայ, սևուկ, խելոք, բոլորով կերեք, առանց կռիվ անելու կեր, սիրուն ջան, սա իրանցնա դու քոնը կեր, հա, աղել ինչ եք եկել հասել էստեղ, սևուկ, ձեր մոտ էլ եմ գալուս, հանգիստ, մնացեք ձեր տեղում, ես ապուճուրների ավրորային ու որցուքին կերակն եմ, ու պուշ, քեզ չեն թողնում ուտես, լարի, ձագերին ուշադիր կլինեք, հանգիստ, որցուկ, ես կողմարի առանց հաչալու, ձագերին էլ ուշադիր կլինեք, աղ կոտիկներ, գնացեք սպիտակեն ծասեք, հեսա գալիս եմ ձեր մոտ, սամ ջան, գերի լծրել արի գնացիք, դուրս գանք ես շենքերի մոտից կերակրեմ, ուր են շներս ու ինչա, ասում են առավոտվա 5-ից այս մարդը բարձրացել ասում է վերևը ու գոռում է, ասում են տակը մարդ կա լիքը եկել են, ասել ասեմ ինչ են նայեն բոլորը, տիկնանց հետ բավականին երկար զրույց ունեցա, հելիշների թեմայով, հիմա տեսնենք ուր են, փորձեցի բացատրել, զրուցել, հասկացնել, շատ երկար զրուցեցի, հույս ունենամ, լավ արդյունք կունենամ, ահա հենց քո մասին էին, հա, ոնց որ թե ասում, նոր շուն ա հայտնված, շստերջացված, իրանց էի կանչում, դու եկար, լավ, հիմա քեզ կկերակրեմ, որցեք, ամեն դեպքում նոր շուն է, չստերջացրած և հազիվ 1 տարեկան, բոլորը մեծից փոքր հետևում էին այդ խնդիրներ ունեցող մարդը իջավ, թե ոչ, մեծ փոքր բոլորը նայում էին և հենց այդտեղ էլ զրուցեցինք նաև շների մասին, դմբո ինչ ես հետևիցս գալի կեր, դու ես ինչ կարգի սոված ես, հա, դու հաչանիս վրա մի հաչա, հաչանս գնաց գիտի տեղը, որտեղ եմ լցնում կերը, նստած ինձ է իր սպասում ձագերիդ հետ, այ սիրուն ջան, այ դու էլ հետները, հա, մեծ աղբորպես ստիրություն ես անում, լավ, մի հատ հանգիստ էլ է, հանգիստ ուտում եք առանց ձայնի, արջո, եկար, ձայն լսեցի, եկար, արի տեսնեմ հել արջո, ուս ես, դիտո, արի սիրուն, խելո, վայ, դե հիլքը հաչո, մենակ թողնեն հաչած, վայ, թողեք հանգիստ ուտեն, ով ուտում է խելոք կերեք,
Այն մյուսին է կանչի թողուտի։ Հա, այն մեկ առանցին է։ Լսի, զգում ես, որ մենակ դու ես անիմաստ հաչում։ Բոլորը խելոք ուտում են։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, վերևը 12։ Ժողովուրդ կերակրեք խնդրում եմ ես կենթանիներին։ Իրենք սոված են, սովորաբար այսքան շատ չեն գալիս այս հատվածում, եթե այսքան սոված չեն լինում։ Կերակրեք խնդրում եմ։ Խնդիրը միայն իմ կերակրելը չի։ Հասկանում եք, որ բոլորը երբ որ գալիս են ինձ մոտ ուտելու, լավ բան չի ստացվի, սկսում է կռիվը միմյանց միջև։ Կերակրեք։ Ապոն էլ է խաղացող մամայի ձագուկներին տիրություն անում, ինչպես նաև նրա եղբայրը, որը մորը մենակ չի թողնում ու միշտ օգնում է մորն ու ձագերին։ Ինչու եմ այսպես նկարում, որովհետև այս կինը փայտով շատ է շներին լարում, արջից էլ է բողոքում, երբ որ նստում են, տեսեք արջին նույնիսկ չմոտեցավ։ Տեսեք, բա ինչի վրա չտվեց տեսնես արջը։ Հը՞։ Մենակ անունն է դուրս եկել։ Գնա կերպից սոջանի գնա գնացել։ Ընկերոջ տեկան չթողում։ Մարդիկ քննարկում են դեռ այդ մարդու վերևը հատվածը, որ բարձրացրել էր այդ հոգեկան խնդիրներ ունեցողը, բայց ամեն դեպքում չեն մոռանում շների մասին։ Խոսքեր խոսել։ Նապո հետ անցի։ Այ արջո։ Մարդուց անցան ձեզ, դուք հետ անցեք։